Ուրեմն ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ձեր համար ունեմ շատ թույն մի հատ նորություն։ Ուրեմն երեկվա ձեր արածից հետո, մեր ընդհանուր արածից հետո, որ դուք եկաք պարտաճանաչ սթրիմին ներկա եղաք, 390-ից 770 դիտում ապահովեցիք ստաբիլ չիչակ 300 թվից, Fortnite-ը նայել է մեր սթրիմը ու միանգամից նամակ գրեց, որ «Здравствуйте, Ашот». Вы честно доказали, что у вас большая аудитория и вы имеете право открыть custom match. Իրանք ինձ տվեցին custom match, այնպես որ շնորհավոր բոլորիդ, մերսի սաղիդ, հատ, շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ մեզ, սենց դուք կարանք տժան կայֆավատը լնենք, բայց մի փոքր մանրամասներ, ուրեմն նայեք, շապատը մի անգամ կարաս ուզես իրանցից կոստում, հետին ես չի, որ բրնես, եպ ուզես բացես, հետին լուբոյն է տենցանում, նինջան էլ է տենցանում, շապատը մի անգամ իրավունք ունեմ դիմեմ, որ իրանք երկու օրով ինձ տան կոստում մաչ բացելու հնարավորություն, այսինքն օրինակի համար չորեքշաբթի օրը, ես իրանց ասում եմ, որ կոստում մաչ եմ ուզում, իրանք ինձ տալիս են ուրբաթ օրը այդ կոստում մաչ բացելու հնարավորությունը ու ես երկու օր կարամ բացեմ կոստում մաչեր ու մի շաբաթ անցնի դրանից նորից էլի կարամ ուզեմ, այսինքն շաբաթը մի անգամ են տալու կոստում մաչի հնարավորություն, երկու օրով ամեն անգամ տալուց երկու օր կարամ օգտվեմ, հասկացաք, շաբաթը մի անգամ, այնպես որ ուրախ եմ սաղիդ համար, սաղիս համար, ես մեծ բան է հայկական գեյմինգի համար, ես բան չի եղել դեռ, ավելի կխորացնեմ, ես կաշխատեմ, ամեն ինչ կանեմ, որ ավելի զարգանա ամեն ինչ, բայց ես մենակ չեմ, դուք իմ հետ եք, դրա համար ես վստահ եմ, որ ամեն ինչ կարան կանենք, ժողովուրդ ջան, դա մենք իրար հետ ենք անում ու ամենակարևորը դուք եք, որ հարգեցիք իմ ասածը, որ անում եք իմ ասածները ու հետագայում էլ լիքը հետարքիր բաներ կփորձենք իրար հետ անենք, կարևորը միասնական լինենք, այն արդեն 26011 բաժանորդ ենք, շատանանք, կդառնանք 100,000 մի օր, ես հավատում եմ, ինչի՞ չէ, որ հաստատ կդառնանք, մեր ձեռն է, ու մի հատ էլ պահ հիշացնեմ ձեզ ժողովուրդ, մերսի բոլոր նրանց, ովքեր մտել են մագազին պրիդմետով բաժինը, պատձերժած ավտորայնդր է, ու սխպել են, գրել են ֆեկա 23 ու սխպել են պրինյած, իմ մոտ ցույց է տալի, 222 հոգի արել եք այդ բանը ժողովուրդ ջան, Fortnite-ը ինձ ահավոր լիքը բոնուսներ ա տվել դրա համար, իմ մոտ ցաղը ցույց ա տալի, ով անում էտի, ով չի անում էտի արդեն չկա, իսկ ով անում է իմ մոտ ցուցակում հայտնվում ա ժողովուրդ ջան, հիմա նորից ասում եմ նույն բանը, ովքեր ցանկություն ունեն սատարելու ինձ, իմ հետագա գործունեությանը, պատժեշկա անելու ինձ, ձերը իմ համար շատ մեծ պատժեշկա կլինի, անկախ նրանից դուք խաղում եք հեռախոսով, PlayStation-ով, թե PC-ով, մտեք այս բաժինը, եթե ուզում եք պատժեշկա անեք ինձ, մտեք մագազին պրիդմետով, պատժեշած ավտորը, սխմեք վրեն, գրեք ֆեկա 23, իրար կպած ժողովուրդ ջան, եթե դուք ցանկություն ունեք պատժեշած անելու ինձ, այսինքն պատժեշկա անելու համար, ամեն անգամ, երբ որ դուք կգրեք ֆեկա 23, կսխմեք պրինյաց, ամեն անգամ, երբ որ դուք ինչ-որ բան եք առնում, Fortnite-ը դրա համար ինձ բոնուս է տալի, ձեզ ինձ ոչ մի բան չի գնում, եթե անում է Fortnite-ը, ընդամենը ձեզ ինձ ասնում է, իմ անունը գրել է թե, մեծ շնորհակալություն սաղին, ովքեր որ գրել են իմ անունը տեղ, 222 հոգի է արել այդ բանը, դուք ֆեկա family-ի անդամ եք ու մեր մեջ սերը փոխադարձա, սենց ասեմ էլի ժողովուրդ ջան, որ պարզ լինի ամեն ինչ, շնորհավոր կոստում մաչի համար մեզ, սրանից հետո տուրնիրներ կանցկացնենք, մերսի բոլորին նորից, տարածեք վիդեոն, տարածեք ստրիմը, բաժանորդագրվեք ֆեկա լայֆ ալիքին ու հետևեք ստրիմերին, որտեվ ես համարյա ամեն օր ստրիմ եմ անում, առայժմ ժողովուրդ ջան, սպասենք էլի լավ բաների, լավ նորությունների,